Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Ես ինքս խոսքը ներերես չեմ հաղթում։ Եմ բոլորի ծառայի մարսի։ Պապանյա Քրիստոս Աստված մեր ազգեսայուս եկեղեցի Հայաստանյայց, այլերդեր պահյա պահպանյա հիշայ և որդյան, նահատակ սմբյուր, որ կատալեցյան ընթացս հայրիքի պաշտպանության և ազատամարդի։ Հնդվանյապ սուրպ է պատվական խաչի մետքովի խաղաղության, պետք է հերևել և աներևույ թշնավույն, արժանավորյագողության պարավորը լսկեզ ընտոր և ընցրպոր, ույթ այժում և միշտի վավիտյանը սավիտելից ամենքատր լստեք։ Մարդը իր բազում աստվածային պարքերների հետ, մեր տեղորի ևս մի պարքեր, մի շնոր և հատկություն, և դա հարարչաստեց և հարարչանման լինելն է, և մարդը ինչպես աստված կոչված է արարելու, կոչված է ստեղծելու։ Եվ ինչպես հասկացա, գիրքը, որը պատրաստվել և մտաղացվել է մեր երիտասարդի կողմից, հարգասիքը և արդյունքն է մեր ազատամարտի և մեր ազատամարտի այդ քաջարի զավակների, վիրավոր նահատակների, որոնք Քրիստոսի պես իրենց կյանքը չխնայեցին, ամենաթանկը, իրենք տվեցին իրենց կյանքը և դրանով մեզ կյանք պարտվեցին։ Այսօր մենք ապրում ենք նրանց շնորհիվ և պարտավոր ենք նրանց հիշել մշտապես ոչ միայն մեր խոսքերի մեջ, մեր մտքերի մեջ, այլ նաև առարկայորեն շոշափելի մեր գործերի մեջ, գործնականորեն, այսինքն ամեն քայլափոխի հիշատակ նրանց արարել, ինչպես իրենք են արարել, ինչպես իրենք են ստեղծել, ինչպես իրենք են ամենաթանկը, ամենանվիրականը, իրենց կյանքը նվիրաբերել հանունայինիքի, նույնպես մենք բոլորս պարտավոր ենք անցնելու այդ ճանապարհը և յուրաքանչյուրս ըստ Աստծու տրված մեր կարողության և շնորհների շարունակել արարել իբարս Աստծո և իշխանություն մեր հայրենիքի։ Իհարկե Աստծո պարգևն է, կարծում եմ, այն մտահոգացումը գրքի ծննդյան, որ առաջացավ մեր Նվեր Լևանյանի մոտ, և բնականաբար այն ապրումները, որոնք արտահայտված են այդ գրքի մեջ, ես կարծում եմ լավագույն, ուրեմն ապացույցն են այն բանի, որ մենք շարունակում ենք մեր հայրենիքը սիրել, շարունակում ենք մեր հայրենիքի համար մտահոգվել, շարունակում ենք մեր հայրենիքի համար մտածել և փորձել ամեն բան անել։ Իմ երախտիքի խոսքը մեր բոլոր նահատակներին, իմ աղոթքն է նրանց համար, որ նրանք իսկապես ժառանգորդը դառնան երկրի հայրենիքության և հավիտենական կյանքի։ Միաժամանակ մեր խոնարհումը բոլոր հարուցածին մայրերի, որոնց որդիները իսկապես ջանք չխնայեցին, եռանք չխնայեցին և իրենց վերջի շունչն անգամ նրանք տվեցին հանուն հայրենիքի։ Սա մեծագույն դասը, մեծագույն օրինակը և Քրիստոսի ամենամեծ պատվիրանն է, որ ասում է, չկա ավելի մեծ ցեր, քան անգերդ մեկը իր կյանքը տալիս է իր մերձավորի համար։ Նման մենք նրանց և նրանց նման փորձենք մենք էլ շարունակել արարել բոլոր ասպարեզներում, թե գրական ասպարեզում, թե հոգևոր մշակույթային, թե ռազմիդաշտում և թե այլուր, եթե մեզանից կախված է ինչ-որ մի բան, մենք պարտավոր ենք անմնացորդ այն անելու։ Ուրեմ մեր աղոթքն է և մեր վախտանքն է բոլորիս, որպեսզի մենք շարունակենք մնալ Աստծո պատկերով և նմանությամբ, և նրանպես սիրենք հայրենիքը, սիրենք այն ամեն ինչ, որ սրբազան է կոչվում, և պատրաստ ենք այդ սրբազան ուխտի, հայրենիքի, ժողովրդի համար տալով
ամեն ինչ որ մեզանից կախված է։ Փիշատակ մարդաների ողորմության մեջ։